Ես գախալտ մոնաստիրակի եմ, երդետի տուրիստուլի ծենտրալուլի ադգիլի եմ, թե բերուալջիր աղթեպա պրոստար, սապսի է տուրիստերը, ակրոպոլի, ագեր բատոնով խիմ տրեյլերը բիստույ սալկը ուղեր վիդեոս դա ագեր գադայի պրինախի տրեյլերը մատավզը, ձահալամազի խետի ակրոպոլի սա ակակետան, ա Ակարի զալեմ ագարի սուվենիրեպի, այդ ասաղ է բացասա չուքրետ այդ մարդլամագարի, չույն սրաղաց է վերշիադարեմ, հերկուլես ես դամասեք է բերզունլի խթայեբ է բիս, բերզունլի գմերթ է բիս, կանդակ էբ է բիտ է, իսին աստատու YouTube. Show me. Show me. Այմ ատգիս է դգանան զանգ էվի, այակ, դա այս է խելս գամուգի շուար է, ես է վիտոմ խելի մում արդրիոդա, ուծեպ գագի կետեմ են Սամաջուրստա, կտենի են Սամաջուրստում էր պուլի գադավող խատով, առ ան բապշի խելի արգա ուշուրոտ, մ Հոմահուլ բազարի, ամասքի է Հոմահուլի բազարի, ամատգիս։ Մուսիկալուրի գափորմեմա թանդակ գոյվ առախ ոլգանում, զանալամազի մաս ծիվարձը միսակրավի սուվեն նրեպյան։ Մա դա ատվալի էրետ միսրո գորի մուկտոնդ։ Երդ էվրոյի անեբի է, էվրոնախևրի անեբի է, այս էվրոյի անե։ Սկորգոնը թուրակվի եմ ադես, հացոց խլաբուլի է բերզուլի, խմեր թեպի, կալողնը թեպի, ավից թելի, անդեմումի, ձաղան մակարինը մուշորը, բեմ են չկուղա մեկ է տեպա, իսի թի մակարիը, ձաղանը մուզարը, Ագարի դետալիզացի այի շեցումաս վերուպովիր, բիտնոտ ավրի։ Ձա մագարի բիզնեսի ապտրա, միտոլոգիաս խելշասախեպատ խիտիան,
თან და ხამეთ ყალიბები აქვს და აკეთებენ და აკეთებენ რა ჩამოსხმას რა. ცალცალკე ვინ დაუწევს ამას კეთებას. ანუ ბერძნული კულტურა არის არ მარ ვიცი რა. შესასწაულია რა. ეს ძალიან ცნობილია ასე ვთქვათ ჰერკულესის მულტფილმიდან. ასეთი ტიპის ხის ისინი. კარგი განათება, კარგი მაღაზიებია. ძალიან სასიამოვნო ისა და ფესულენერების შესაძენად. მოკლედ აი რა გინდა სულო და გულო, ანუ ადამიანს რაღაცა უყიდო, წავყაი ვერავარ შეო შანსი არ არის რა. კეპკა ქუდი რა ვიცი. ეს რა ლაგატკებიც გაუკეთებიათ დაჟე. და ნუ ფალოსების ახლა იქით ხო ხედავთ, ფალოსის კულტურა არის კიდე. ჩვენთანაც რო გააკეთეს და ერთი ამბავი ატყდა მერე. აი აი ძველ ბერძნულ სტილშია გაკეთებული ახალი სახლი რა. ობა მაგარი ე დანაშვილი გადალიყავს ხმა ბალუჭა აბუშა ის რა ფუტინზი ბეკ გადავიღეთ